Ուրեմն այս ակցիային նպատակը նախ որպեսի մորացան չմատնեն, որ երկրում կան ապօրինի կալանավոր բազներ եւ քաղ բանդարյալներ եւ նաեւ պահանջում ենք սեպտեմբերի 19-ին, 20-ին, 21-ին ապօրինի կալանավոր բազների ազատ արձակում։ Այս մեր ակցիայով մենք պահանջում ենք ազատ արձակում։ Տաթևիկ Վիրաբյաններ, Նարեկ Մանյաններ, Մարատ Հակոբյաններ եւ այլոք էլի։ Մենք գիտենք 37-ից ավել մարդ կալանավորեցին, բարզա, հիմա շատերին արդեն ազատ են արձակել, բայց դեռևս շատերն էլ գտնվում կալանքի տակ։ Ձեր կարծիքով ինչու է Տաթևիկ Վիրաբյանի նկատմամբ կիրառվում այլ մոտեցում, որովհետեւ նշվեց, որ նա նրան չեն կարողանում այցելել պատգամավորները։ Գիտեք, ուրեմն մի քիչ առաջ ես նշեցի, իշխանությունները կոնկրետ անձանց կոնկրետ նպատակով են ձերբակալում։ Այսինքն նշել մի հատ արվոր քաղաքական բանդարյալ է եւ ավարտել չի կարելի, ասենք Գրիգորի Խաչատուրովին, ասենք կոնկրետ նպատակով են ձերբակալել կոնկրետ, ասենք նույն Արցախի հազման ժամանակ, որպես ինքը ազատության մեջ չլինի, նույն հեսա Տավուշի անգլավների հազման ժամանակ, որպես ինքը ազատության մեջ չլինի եւ նրա շուրջը ժողովրդական կոնսոլիդացիա չգնա, օրինակ ասենք սեպտեմբերի 19-ին նույն ժողովուրդը գոռում էր Խաչատուրով եւ ես վստահ եմ, որ եթե Գրիգորի Խաչատուրով ասենք սեպտեմբերի 19-ին լիներ ազատ, ժողովուրդը տասնյակ հազարավորներ կհամախմբվեին նրա շուրջ եւ նա ոչ թե բարձրախոս կվերցներ, այլ կոնկրետ հրաններ կդար, թե ինչպես կարող ենք նա պաշտպանվել հայ ժողովուրդը։ Տաթևիկ Վիրաբյանի մասով ասեմ, մենք տեսնում ենք, որ Տաթևը միակ քաղ բանդարյալ, կին քաղ բանդարյալն է եւ մի քիչ առաջ էլ նշեցի, ինք ցանկացած ապօրինի կալանավորում, երբ որ ցանողներին իրենց երեխաներից անջատում եք, լինի տղամարդ, կին, ծանր է, բայց կանանց դեպքում մասնավորապես առանձնագիտ ծանր է երեխաների համար, երբ որ տեսեք, հիմա ես էլ եմ նստում կալանավորված եղել քաղաքական, բայց իմ երեխայի համար այդքան էլ ծանր չի եղել, ամեն դեպքում մայրը նայելը, բայց այսօր Տաթևի երեխաները տեսեք անմայր են եւ այնտեղ խնդիրը կրկնակի ավելի ծանր է, իսկ կոնկրետ ինչ վերաբերվում է Տաթևին, թե ինչու են կոնկրետ Տաթևին կալանավորել, ես կարծում եմ հա վախ, որպեսզի վախ սփրեն մնացած կին գործիչների նկատմամբ, մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում եւ համացանցում եւ իրենց արդարություններում կին քաղաքական գործիչները ավելի համարցակ են եւ սա ազդանշան է մնացածին, որ խելոք մնացեք, լռեք, թե չէ հերթը ձեզ էլ կգա։ Տեսեք ինչ օգուտ է տալիս, էլ եմ ասում, հարցը չի քնում, տեսեք իրենք շատ կուզենա, մենք երեք միտեղ քննարկման էինք եւ մենք ինչ նկատեցինք, հա, այս իշխանությունների օրոք Արցախի հանձնելուց բացի, հա, գլխավոր հանցագործությունը Արցախի հանձնելն է, բայց ասենք կալանավայրում քաղ բանդարյալը հացադուլիս մահացել, հղի կնոջ են ավտոմեքենայի տակ գցել, հա, տասնյակ հանցագործությունները տեղի ունեցել, բայց այդ ամեն ինչը մատնվում է շատ հետաքրքիր ձևով, մատնվում է մոռացությամբ, մոռացությամբ։ Մեր հիմնական նպատակներից մեկը նաև դա է, որ պիսի մոռացության չմատնվեն, մեր համար անհասկանալի է նաև, թե ասենք նույն կալանավորվածի ծանողները, ասենք ինչի պահանջատես չեն, մի տեսակ ոնց որ հիպնոզած լինեն մեր ժողովրդին, հասկանում եք, անգամ ծանողները, հարազատները տեսեք չեն գալիս միանալ, մենք մեր գաղափարակի սենգերներով ենք հավաքվել, առաջինը դա, որպեսզի մենք բարձրաձայն ենք, իսկ ինչի կոնկրետ անձի մենք չենք դիմում, ամեն տեսեք, այստեղ հագասություն կա ինքներս մեր մեջ, թե գուս մենք այս իշխանություններին լեգիտիմ չենք համարում, մենք այս իշխանություններից մեծ հաշվով պահանջելու չունենք, բայց քանի որ նաև կա այն հարցը, որ մենք լրության չմատնենք, չանտեսվի եղած հանցագործությունները կորցվեն, մենք բարձրաձայնում ենք եւ այս հագասությունն է, որ բերում է այստեղ այս հետևանքին, որ մենք կոնկրետ փող ոստիկանապետին չենք դիմում, այսինքն ինչ դիմենք, դիմենք ինչ ասենք, կան կոնկրետ հարց տվին, նամակ ունեք, ասենք մյուս կողմից
մենք այս հարցը բարձրաձայնում ենք։ Հա, խնդիրը քաղաքական է, բնականաբար սա, ասենք, փոխոստիկանապետով չի հարցը, քաղաքական որոշում է եղել ամեն մի կանանավորվածի համար եւ միայն քաղաքական որոշմամբ։ Դուք ինչ եք կարծում, ասենք, մեկ չինովնիկ կարող է, ասենք, Գրիգորի Խաչատուրովին ազատ արձակելու որոշում ընդունել։ Միայն Նիկոլ Փաշինյանը կարող է այդ որոշումը ընդունել։ Միայն, դա հստակ է։ Այսինքն դադարանները, դադավորներ չի կարող, ասենք, նույն դադարանի դուրը, նույն ձևի դուք կարող եք հարց տալ, թե ինչի դադարանների դուրը չենք անում մենք այս ակցիան։ Նույն ձևի։ Այսինքն մենք հասկանում ենք, որ դադարվորներն էլ որոշող չեն։ Հա, կան հատուկենտ անկախ դադարվորներ մնացել են, բայց երբ որ իշխանությունը պահանջում է, որ կոնկրետ անձին կալանավորեն, ոչ մի դադարվոր էլ այս իշխանության դեմ չի գնում, որովհետև որ նույն Գրիգորի Խաչատուրովի պահը մեկ տեսանք, որ համարձակ դադարվորներ կային, բայց չհամարձակվեցին ազատ արձակել, ապօրինի որոշումը բեկանել Արաչնազյանի դադարանի, բեկանել եւ ազատ արձակել, որովհետև որ հստակ էր իրենք կհայտնվեին Գրիգոր Խաչատուրովի տեղը նարի վրա։